Այնը տրվում է գազամատակարարման համակարգի գործունեության մասին ժամանակավոր հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանին։ Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, այս երեք օրը մենք քննարկում ենք գազամատակարարման համակարգի գործունեության ուսումնասիրող գազի ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովի գործունեության և նրան ներկայացրած եզրակացության մեջ գտված խնդիրները։ Ես օգտվելով առիթից ուզում եմ իմ խորիշ շնորհակալությունը հայտնել իմ գործընկերներին այս շահագրգիռ քննարկման համար և վերջում իմ շնորհակալությունը, ինչպես բնականաբար կհայտնեմ, նաև այս հանձնաժողովի բոլոր մասնակից անդամներին, փորձագետներին և այն բոլոր անձանց, որոնք որ փորձեցին, որպեսզի ներկայացնեն այս լայնածավալ աշխատանքը։ Իրականում կատարվել է տիտանական աշխատանք և հիմնական խնդիրներից մեկը դա նաև կայանում ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովի առաքելությունը նրա մեջ էր կայանում, որ արժանահավատ տեղեկատվությամբ իրավական բոլոր նորմերի այսօր գործող պահպանման համար ներկայացված մանրամասն ուսումնասիրություն ունենալով հանդերձ վերապահել արդյունավետ կառավարման մոդելները, որը իր մեջ կներառեր ամբողջապես թե օրենսդրական մեր մասով սկսած, թե տեխնիկական համապատասխան վայրերում սկսած, թե կառավարական այդ բոլոր ոլորտներով։ Հիմա իշխանով եմ ես հաջողվել, ես կփորձեմ անդրադառնալ այս կարճ ժամանակամիջոցում, որովհետև ինձ համար մեկ-մեկ նաև այս ամբողջ խոսակցությունը զավեշտի է վերածում, երբ որ այս շնորհակալ եմ շատ գործընկերներից, որոնք որ հանգամանալիս ներկայացրեցին հանձնաժողովի կատարած տիտանական աշխատանքը, մոտ 10,000 փաստաթուղթ ուսումնասիրելը և 10 առաջարկություն ներկայացնելը։ Եվ շատ ինձ համար բավարարված եմ զգում նաև իմ գործընկերների համար, որ ցիտելով մեզ քննադատում են հանձնաժողովին, որ 2 ժամ չաշխատելով, պարոն Մարկարյան, շատ ճիշտ եք ասում, ոնց որ այս ամբիոնը մոտավորապես մեղրի բոշկա լինի, որոշակի ընդդիմադիրներ սա օբրուչով են կուլ տալիս։ Ինչի համար եմ ասում ձեզ, շատ ճիշտ եք ասում, հիմա ես ցիտում եմ, որովհետև դա հիմա ես կասեմ ինչի համար է դա այդպես, որովհետև 22 ելույթ ունեցողներից 2-ը, որոնք որ եղել են դիմադ, այսպես ասած, հանրապետական կուսակցությունից կամ ներկայացրել են քաղաքական մեծամասնությունը, 20-ը ներկայացրել են համայնքային տեսան եզրակացությունները, եւ որևէ մեկը չի ներկայացնում այն, որ հանձնաժողովի տիտանական կատարած աշխատանքի միջև եղած եզրակացությունները նրանք մեզ բերում ներկայացնում են որպես իրենց մարգարեությունը, բարոյական կողմից անդրադառնում, կամ սկսեմ բարոյական կողմից վերադառնում, հանձնաժողովը 2014 թվականի դեկտեմբերի 15-ից հետո դեֆակտո դադարեց գործելուց։ Մենք բարոյական որպես մարդիկ հավաքվեցինք և ասեցինք դեֆակտո հանձնաժողովը, հա, նորից եմ կրկնում իմ գործընկերներին, որոնք որ ես 10 րոպե կտրեմ ինձ, ընդհանրապես, ափսոս, նորից եմ կրկնում իմ գործընկերներին, դրանք ամբողջը ձայնագրվում են, բարեբախտաբար ոմանց համար, դժբախտաբար ոմանց համար, ասեցինք, որ մենք ձեզ խնդրում ենք եղած փաստաթղթերը, այնինչ որ արկա է մեր մոտ, հավաքենք, քանի որ հանձնաժողովը չենք երկարացնելու, ուղարկենք փորձագետին, որ ընտրված էր ձեր կողմից, ուղի շապատից հետո 2 շապատից հետո դարձան մեր մարդիկ, ինչի համար, որտեղ տեսան ավելի ազնիվ աշխատանք, նորից են կրկնում, հիմա դա էլ կբացատրեմ ինչի համար, ասեցինք ուղարկում ենք և դրանից հետո կուղարկենք ձեզ, եթե հատուկ կարծիք ունենա, փետրվարի 26-ին ուղարկել ենք, ապրիլի 7-ին երկարացնում ենք, որևէ մեկ փաստաթուղթ չենք տեսել։ Պարոն Մանուկյան, իմ ձեռքերն էին բռնել, ձեր ինչի բռնեցին, պարոն Աբրանյան ու Դավիթ Հարությունյանը, պարոն Սերժ Սարգսյանի հետ միասին, գնայիք կրկրեիք, անեիք, հավասար պրիորիտետ էր, ձեր գործընկեր ափսոս թողեց գնաց, մեզ մեզ խոսում էր, թող մի անգամից քննարկություն էլ ինձ ասի ցույց տա, մենք գնացել ենք հավասար պրիորիտետով և որևէ մեկ լինելու պարագայում, կներեք, ոչ մի անգամ հարցը 5 ժամ ենք քննարկել, մենք գործընկերներով շաբաթ-կիրակին օրեր ենք աշխատել,
10000 փաստաթուղթ են քարի։ Հիմա ձեր եզրակացություններին ասեմ։ Այ երբ որ վերջում մենք եկանք ասացինք որ սիրելիներս գիտեք ինչ կա։ Հիմա իսկ կարծամ նայեմ մեր եզրակացությունները կո համատեմ ձերինի հետ, որ անում եք ցիտում եք մեզ։ Շատ ես ողջունում եմ որ մենք ստացել ենք շատ արժանավետ փաստաթուղթ եւ արժանավետ փաստաթուղթը ինչպես ինք գործեր են գերացել ձեզ երկարաժամկետ հնարավորություն է տալիս աշխատելու եւ մանրամաս աշխատելու։ Մենք վեր ենք անի այնպեսի բացեր որ դրանց մասին անգամ դուք մոռանում եք։ Մեզ ցիտելով կիսատ պրատ համակարգին մասին լավ չիմանալով կարողանում եք ընդհանուր պատայի պատի տակ եզրակացություններ անել։ Նորից եմ ասում ձեզ, բարի եղեք բարոյականության կողմը պահպանել բոլոր ժամանակները, ոչ թե օրվա կեսը բարոյական ենք, օրվա մյուս կեսը ոնց հարմար է։ Հանձնաժողովը երբ որ եկավ ամսվա վերջին դեկտեմբերի 15-ին, ներկայացրեց ձեզ, շատ կներեք, ասեմ ձեզ, հիմա այդ բոլորը կասեմ, վերջի առաջարկությունները, որ 4-րդ աշխատանքային խմբի գործնեությունները չեն կարողանում ուսումնասիրել ամբողջական հանելու համար, եւ հարցերներ ներկայացրեց ձեզ, որ օգտակար եւ օգտագործող հիմնական միջոցների կազմը եւ կառուցվածքը եւ դրանց դինամիկայի վրա ազդող գործոնները ուսումնասիրելու համար, բնական գործող սագագնի հաշվարկելիս ո՞ր շահագործման, որի մասին ամբողջովին խոսում եք, պապաման եւ ծախսերը գրել հոդվածները այս մանրամասը բացվածներով, հայրուս գազի ազգարտի որոշումներով հաստատված գնումների իրականացման կարգեր ուսումնասիրելու համար, կնման գործընթացները կազմակերպան նրանց հայտարարությունների հրավերներ եւ կնված պայմանագրեր ուսումնասիրելու համար, կատարած փաստաթղթի աշխատանքները ուսումնասիրելու համար, միախբուրվից գնդող քանակը եւ ծավալները կգահանան մատակարարող կազմակերպություններից փոխկապակցված հայրուս գազարտի ՓԲ-ի հետ կապած կապեր ուսումնասիրելու համար, մրցույթում արդյոք պապանել ազատ մրցակցությունը հարց ուսումնասիրելու համար, բացի հանրապետականից մնացած կատեգորի կազմեցիք, մենք չենք աշխատել հանձնաժողովում, մենք հրաժարվում ենք ձեր հետ աշխատել, եթե հանկարծ դուք փորձեք երկարացնել բարոյականության ո՞ր չափանիշի մեջ հատակավորում սա։ Հանրապետ, դուք որ խոսում եք ուշադիր լսում էի, ձայնագրությունները կան, առաջարկություն ներկայացրեց հանրապետականը գնալ այս ուղով, շարունակել 4-րդ խմբի աշխատանքները, որ դրանք կիսատ են։ Դուք, հատկապես դուք, պարոնակություն, դուք եք միասին, ասացիք մենք դուրս կգանք հանձնաժողովից, մենք չենք ուզում աշխատել, ունենք ձայնագրությունը, ասում եմ բարեբախտաբար ոմանց համար, դժբախտաբար ոմանց համար, շարունակեմ, խոսում ենք, ասում եք, ուրախ եմ, որ ցիտում եք մեզ, առաջարկություններ, բացառել գազի հաշվիչների ստուգաչափման եւ նորակման աշխատանքների կատարումը մատակարարություն ունեցող որևէ կազմակերպության հետ ազատականացնել ներգրավել հասարակական կազմակերպություններին, հանձնաժողովի առաջարկությունն է։ Ցիտում եմ, պարոն Մանուկյան, այնպես խոսում եք, արդարացված չէ բաժանորդ կազմակերպությունների գազի հաշվիչների ստուգաչափման աշխատանքներու կատարումը մատակարարման հաշվին, գազի սակագնում այդ ծախսերի դերմամբ, շարունակում եմ, ցիտում եմ, որ պարտավոր է համենայն դեպս հանրային ծառայություններ հանձնաժողովի հետ կապած 15 առաջարկությունները շնորհակալ եմ, ձեր մասով հիմա ցիտեմ, որ դուք ասում եք, այսինքն դուք մեզ եք ցիտում, հանձնավերցնում եք նյութերը, փոխանակազդեց հանձնաժողովի, շնորհակալ եմ, հիմա մի խոսա հետս հավասը, խնդրեմ ավելացնեք իմ ժամանակը, իա, այդ ինչ ես պատուզգում, ուշադիր լսում էի քեզի, խնդրեմ ժամանակը ավելացնեք, դամը ես լսեք քելոք մզ դու ձեջ եմ անել, տասնդեմ Այվազյան ասում, ներկայում ես արկա, 5 րոպեից առաջ 3 ժամ բացատրում էիր, 70% գազօգտագործողների մասին ա գնում, ցիտում եմ առաջարկությունը, ներկայում ես արկա, մինչև 10,000 խորհրդ մետր եւ 10,000 խորհրդ մետրից ավել սպառողական խմբերը բացի նպատակարարման առանձնացնել այդ խմբերի եւս հաշվի առնելով բնակչության տարբեր սոցիալական խմբերի, հանձնաժողովի առաջարկությունը, մի դուք կարծում եք մնացած ձեր կիսատ պրած շարունակում եք, հանձնաժողովի 8 ամիսների մեր գործընկերների կատարած մանրակրկիտ աշխատանքները, որ դուք ասում եք բան չեն արել, մենք հատուկ կարծիք չենք տվել, դուք էլ չեք թվարկել, ձեր ձեռները բռնել եք, 7 անգամ հանդիպել եք մենք այդ ղեկավարության ու մնացած հանձնաժողովի անդամների հետ միասին, դե հանձնաժողովը, ես գիտեք ինչ կա, միշտ պատրաստ եմ մինչև վերջ գնալ, հիմա շատ մեծ հարց է, ովում շահերն ասպասարկում, շարունակում եմ ցիտելը, հանրային ծառայությունների կողմից գործող բնական գազի սագանում հաշվարկելիս նորոգման, նյութական ծախսերի ավելացումը հաստատել է հնարավոր չի,
Առաջարկում ենք նորից իրականացնել դա։ Այլ կոնկրետ մեխանիզմներով։ Աշխատողների թվականակն էլ է գրած այդտեղ։ Խնդրում եմ կարծացեք, 10 էջ է, այդ նոր դուք որ ասում եք, դա էլ կա։ Պարոն Մանուկյան, ինչի մասին որ խոսում եք։ Նոր մի քիչ առաջ։ Տեխնոլոգական կորուստների հաշվարկման ընթացքում օգտագործվող գազամատակարարման շահագործման պայմաններ հաշվում կա, որ հավասար է 232 գործակիցը ավելի քան կրկնապատկում է կորուստների հաշվարկման մեծությունը անհրաժեշտ ներկայացնել պատճաճ հիմնավորում։ Այսինքն մենք հստակ հանել ենք վեր ենք հանել ավելի շատ։ Արժանը հավատ տեղեկատվությամբ։ Հանել ենք այնպիսի փաստաթուղթ, որը հնարավորություն է տալիս երկարաժամկետ նույնց եմ կրկնում գործընկերներին աշխատելու բոլորին այստեղ, ցանկացած խմբակցության, ցանկացած անհատ պատգամավորի եւ ձեր գործընկերների աշխատանքը ոմանք որ սսծորվա կեսին զարդնում են, այս ամբյոնը տեսել են, ասես միանգամից աշխատանքի չենք ուզում գանք, այդ տեսնում եք, այսինքն գիտեք ինչ կա, շատ ից հետաքրքիր է, ավանդական եմ ուզում ավարտել, այն մեկ-մեկ որ այս որ ասում ամբյոնը տեսնում, թուլանում են, գործը տեսնում, թուլանում են, պրոստը թուլացման որակներն է տարբեր, մի դակում ուրիշ բանից են թուլանում, մի դակում ուրիշից են թուլանում, 10,000 փաստաթուղթ են կարել, եւ ասում եմ, միայն մեր հանձնաժողովը, ենթահանձնաժողովը 51 նիստ անցկացրել չաշված շաբաթ կիրակիներով, որ մենք աշխատել ենք, եւ այն փորձագետները, որ ձեզ եմ ասում, մենք որևէ մեկ փորձագետ չենք ներկայացրել, այն փորձագետները մեզ հետ քերտնաճան աշխատել են, եւ այդ մարդկանց աշխատանքը 8 ամիսների ընթացքում քերտնաճան, առանց որևէ մի բան անելու, գիշեր ցերեկ աշխատելով աշխատելով, մանրամասն անը 10 էջ առաջարկություն է եղել, նորից եմ ասում, այդ մարդկանց աշխատանքը գնահատել, որ արդյունավետ չէ, ցույց տվեք մի փաստաթուղթ նմանատիպ վերլուծություններով, ցույց տվեք հանրաս վերբաներով, եւ այն պարագայում, որ հանձնաժողովի մեջ բոլոր հարցերը ընդունվել են կոնսենսուսով եւ հավասար է եղել, եւ որևէ մեկի ձեռքը, անկամ մենք հենց սկզբից ենք դա որոշել, որ այս տեղեկատվությունը ստանում եք, որ որևէ մեկը ձեռնպա չմնա, միանգամից էլեկտրոնային եղանականով նրա մեջ գնացեք, ուրեմն բարի եղեք։ Բարձր եմ գնահատում իմ գործընկերների աշխատանքները, եթե որևէ բաստողում կա, դա էլ Այվազյանի բաստողումն է, եւ ես շնորհակալ եմ բոլորիս նրանք, որ քրտնաջան աշխատելով վերհանեցին այս փաստաթուղթը հնարավորություն ստեղծելու երկարաժամկետ աշխատանքների համար։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Վարման կարգի վերաբերյալ որ ինչ խնդիր կա, որ ինչա